Alo, Tikin Galician. Այո։ Տիկին Գալստյան, բարև ձեզ, Իլոնանա լրագրող ձեզ անհանգստացնում։ Այո։ Տիկին Գալստյան, այսօր ունենք այն, ինչ ունենք։ Մենք տեսանք, որ ստորագրվեց բոլորիցս գաղտնի մի փաստաթուղթ, որի հիման վրա բոլորս կանգնեցինք փաստի առաջ, ամբողջ հայ ժողովուրդը, Արցախը, հայությունը։ Որն է այսօր ստեղծված իրավիճակի ելքը, Տիկին Գալստյան։ Բայց ես ինչ եմ անում, որն է ելքը։ Ես ինչ եմ անում, որ ինչ եմ անում, որ ասին անտի ինչ ու ստորագրում է։ Ինչ եմ անում, Իլոնա ցավը տանեն։ Ինչ եմ անում, սա ես օրենքի պայմանավոր է։ Սա շատ վաղուց են պայմանավոր է, ցավը տանեն, բայց գիտեմ ինչ կան։ Չգիտեն ցավը տանեն։ Չգիտեն։ Ես դիտեմ ամեն մասի դրամատ։ Այսօրն ապոտի մի բախոտի դիտեմ, ընդդրի ես մերի մասին, այդ մասին։ Ես պատվազուկ չեմ կարող ապրեմ, չգիտեմ։ Չգիտեմ բալը, չեմ կարող ու չինչ ասեմ։ Լավ, Տիկին Գալստյան, պինդ պահեք ձեզ, պինդ պահեք, լավ եղեք, Տիկին Գալստյան ջան։ Ստեղծում ձեզ։